Հավաքին շաբթին ծիսական արարողություններով ամենահարուստորն է մեր եկեղեցում։ Առավոտյան 7-ին ժամերգության ավարտին ապաշխարողաց կարգ է կատարվում։ Այս կարգը եկեղեցին սահմանել է պահեցողների համար, ովքեր ապաշխարությամբ են անցկացրել մեծ պահքի ողջ շրջանը։ Եկեղեցին իր օծյալների միջոցով, այն շնորհով, որ Քրիստոս տվել է ավետարանի մեջ իր աշակերտներին, ուրեմն արձակում է շնորհում այն հավատացյալերին, ովքեր որ ապաշխարության շրջանում են եղել եւ այս ապաշխարհած կարգին մասնակցում են Բարսեղ Կեսարացու եւ Հովան Ոսկեբերանի աղոթքների ընթերցանությամբ, նրանց արձակում է շնորհվում։ Զգաստացնող եւ մխիթարող է Սուրբ Հովանես Ոսկեբերանի ճառը ուղված արձակվողներին։ Այստեղ մատնանշվում են Աստծո հայրական սերն ու գութը, նրա ամենակարող զորությունն ու ներողամտությունը։ Հավատացյալները պետք է հեռու մնան մարդուն ստրկացնող եւ Աստծուց օտարացնող ամեն տեսակ երևույթներից, եւ փոխարենը պատասխանատու գիտակցությամբ դարձ կատարեն առ Աստված եւ նրա սիրուն ու ողորմությանն ապավինած ապրեն որդեգրության շնորհը։ Նշան Աբասյան, Գևոր Քավակյան, Եկեղեցական Կյանք։